Տղեկ, թե նմեք իշ պատիվ ա, ազգային հերոս ա մեր առաջ հաց դնում։ Մի ամաչի, հետներս էլ մի բաժակ բան կխմես։ Անուշ արեք, տղեկ։ Կայնի, արա, ես արհամարհում ես։ Այսօր իմ տուն փոլիս էր եկել։ Քո նկարը ցույց տվեց ու քեզ են ման գալիս։ Ես ինչ եմ արել, ինչի համար։ Քեռի ջան, փոլիսից են կանչել։ Ինչի՞ց տեղյակ չեմ, պատմի տենեմ։ Ես այդ օրը պատահական չէի այդ կաֆեում։ Ես քեզ երկար տարիներ ա ճանաչում եմ, Լևոն։ Եվ ես շատ կուզեմ, որ իմ աղջիկը քեզ նման լավ երիտասարդի հետ կյանքը կապի։ Մինա ջան, Տարոնին կանչել են police station։ Կարծում ա, որ են ձեր կոնֆլիկտի թեմայով։ Այսինքն, ինքը չի բողոքել։ Չէ, ինչ բողոքել։ Ինչ որ մեկը իրա տեղը բողոքել ա։ Ինչի ես ժպտում։ Սյուզի ջան, ուղղակի դու հրաշալի կին ես։ Մամ, կներես։ Աշոտ, դու ինձ խաբում ես։ Ասում ես դու դպրոցում ես ու ես գալիս եմ ուսուցչիդ հետ խոսում եմ, ասում ա երրորդ օրն ա դասի չես գալիս։ Կյանքը սա քեզ, ուստի ես սա կհասկանաս։ Այսօրվանից մենք կլինենք ամուսիններ։ Համաձայն ես, չէ՞։ Արդեն ժամանակն ա, որ թե թիկունքում գործես։ Այն նայես աչքերիս մեջ ու ասես ինչ ես ուզում։